Հարգելի գործընկերներ, Իգոր ծրագրի հարգելի մասնակիցներ, ողջունում եմ բոլորիդ եւ ուրախ եմ այս հանդիպման համար։ Նման հանդիպումները արդեն դարձել են ավանդական, այսինքն հենց ծրագրի մեկնարկի տարվանից, եթե չեմ սխալվում, մենք նման հանդիպումներ կազմակերպում ենք եւ շատ կարեւորում ենք, որպեսզի նաեւ հնարավորություն ունենանք քննարկելու հարցեր, որոնք գուցե շատ ուղիղ կապված չեն պետական կառավարման համակարգի եւ օրակարգերի հետ։ Ես շատ կարեւորում եմ Իգոր ծրագիրը, որովհետեւ դերևս այն միակ ծրագիրն է, որ Սփյուռքի մեր հայրենակիցներին պետական համակարգի հետ կապելու փորձ է անում։ Մենք ուրիշ այդպիսի ծրագիր չունենք։ Եվ սա ինչ-որ ձևով արտահայտում է նաև մեր տեսլականը Հայաստան-Սփյուռք հարաբերությունների մասին եւ ընդհանրապես հայկական օրակարգի մասին։ Եվ ուզում եմ ձեզ ասել նաև, որ իմ ընկալմամբ այսօր Հայաստանում տեղի են ունենում շատ խորքային փոփոխություններ։ Այդ խորքային փոփոխությունները առաջին հերթին սոցիալ-հոգեբանական նշանակություն ունեն, դրանք մտածողության փոփոխություններ են, և կարծում եմ, որ այդ փոփոխությունները անխուսափելիորեն տեղի են ունենում և տեղի են ունենալու նաև Սփյուռքում։ Եվ շատ կարևոր է, որ մենք այս փոփոխվող մտածողությունը ճիշտ քարտեզագրենք։ Եվ այդ քարտեզագրման արդյունքում պիտի անխուսափելիորեն արձանագրենք, որ դրա կենտրոնում Հայոց պետականությունն է, Հայաստանի Հանրապետությունը։ Տեսեք, ես երբ որ ասում եմ սոցիալ-հոգեբանական փոփոխություն և մտածողության փոփոխություն, ես ուզում եմ նախարձանագրենք, որ դա չի վերաբերվում ուրիշներին, դա վերաբերվում է բոլորիս, այդ թվում ինձ, որովհետև ես կարծում եմ, որ էական փոփոխություններից մեկը, որ տեղի է ունենում, հետևյալն է, որ շատ մեր պատմության ընթացքում, Երրորդ Հանրապետության պատմության ընթացքում հաճախ կամ երբեմն Սփյուռքը դիտարկվել է որպես Հայաստանի Հանրապետության կառավարման օժանդակ ինստիտուտ։ Փոփոխությունը, որ տեղի է ունենում, հետևյալն է, որ մենք ասում ենք, որ Սփյուռքը Հայաստանի Հանրապետության կառավարման օժանդակ ինստիտուտ չի կարող լինել, որովհետև Հայաստանի Հանրապետությունը, ինչպես ցանկացած պետություն, իր հստակ մեխանիզմներով գործիք է, որտեղ շատ հստակ նկարագրված է, ովքեր և ինչպես են կառավարում այդ մեխանիզմը։ Եթե այդ մեխանիզմի ճարտարապետության մեջ չկա մի որևէ դետալ, կամ ոչ դետալ, այլ ավելի մեծ ամբողջություն, և մենք փորձում ենք այդ ամբողջությունը կապել այդ մեխանիզմին, մենք արգելակում ենք այդ մեխանիզմի առաջընթացը։ Այս ակնհայտ բանը։ Եվ այս տրամաբանության մեջ ես կարծում եմ, որ փոփոխությունը, որ տեղի է ունենում, շատ կարևոր է և շատ էական։ Բայց մյուս կողմից ես ուզում եմ հակադարձ տրամաբանությամբ էլ նայել, որ շատ դեպքերում նաև Հայաստանի Հանրապետությունն է ընկալվել, որ Սփյուռքի կառավարման, որպես Սփյուռքի կառավարման էլի օժանդակ կամ ոչ օժանդակ գործիք։ Ես ուզում եմ ասել, որ իմ ընկալմամբ սրան ևս պետք է վերջ տալ։ Ինչու? Որովհետև Հայաստանի Հանրապետությունը Սփյուռքի կառավարման օժանդակ կամ ոչ օժանդակ գործիք դարձնելու պարագայում մենք Հայաստանի Հանրապետությունը դուրս ենք դնում իր իրավազորության սահմաններից և հետևաբար Հայաստանի Հանրապետությունը դարձնում ենք ավելի խոցելի։ Եվ մեր ռազմավարությունը, որի մասին ես խոսել եմ, որ Հայաստանի անվտանգության ապահովման հայեցակարգային հենքը լեգիտիմությունն է կապ ունի նաև սրա հետ, որ մենք կարող ենք գործել միայն այնտեղ, որտեղ մենք ունենք իրավազորություն և լեգիտիմություն գործելու։ Մենք չենք կարող գործել այնտեղ, որտեղ մենք չունենք իրավազորություն և լեգիտիմություն գործելու որպես պետություն։ Եվ ահա այս հանգամանքի բերումով անխուսափելիորեն տեղի են ունենալու փոփոխություններ, սոցիալ-հոգեբանական փոփոխություններ, նաև Հայաստան-Սփյուռք հարաբերություններում։ Ես նկարագրեցի, թե ինչը չպետք է լինի
այնպես ինչպես մենք պատկերացրել ենք։ Այսինքն ես հասկանում եմ, որ իմ ասածի միջև որոշակի ճեղք կա առաջանում, բայց ես այսօր պատրաստ չեմ այդ ճեղքը լցնելու փորձ անել նույնիսկ, որովհետև չեմ կարծում, որ որ դա իմ գործն է կամ առնվազն միայն իմ գործն է, դա ավելի լայն քննարկումների անհրաժեշտություն ունի եւ այդտեղ Հայաստանի Հանրապետությունը կամ Հայաստանի Հանրապետության պաշտոնյաները կարող են խոսք ունենալ, ասել ինչ-որ բան, բայց կարծում եմ, որ այս քննարկումները ավելի հանրային եւ ոչ պաշտոնական մակարդակի քննարկումներ են, թե ինչպեսին պետք է լինեն Հայաստանի եւ Սփյուռքի միջև նոր հարաբերությունները, որ նրանք այլևս այնպիսին չեն եւ չեն լինելու, դա կարծում եմ ակնհայտ է։ Եվ այս առումով Իգոր ծրագիրը ավելի է կարևորվում, որովհետեւ դա ի վերջո խողովակ է, որ այն մարդիկ, ովքեր ուզում են ներգրավված լինել, եւ Հայաստանի Հանրապետությունը իր բոլոր թերություններով եւ առավելություններով տեսնել ներսից, այսինքն Հայաստանի Հանրապետությունը կամ Հայաստանը ընկալել ոչ թե սրբապատկեր, որի առաջ պետք է մում վառել, այլ կենթանի օրգանիզմ, որը ունի առավելություններ, որը ունի թերություններ, որը կարող է տեղ-տեղ լինել սիրելի, որը տեղ-տեղ կարող է լինել ոչ գրավիչ, որը կարող է տեղ-տեղ, այսինքն կենթանի օրգանիզմ, բայց սրա մեջ լավ լուրն է նա, որ կենթանի օրգանիզմը կարող է մարզվել, կարող է մարզել, կարող է ինքը իր վրա աշխատել եւ ձգտել դառնալ ավելի լավը, որովհետև պատկերը կամ սրբապատկերը ինքը այնպիսին է, ինչպիսին կա, նրան ոչ կարաս ավելացնես, ոչ կարաս պակասացնես, այսինքն իր հետ հարաբերվելու կենթանի ռեժիմ չկա, կամ պետք է տենց, այսինքն բան չկա, ինտերակտիվ չի սրբապատկերը, պետությունը ինտերակտիվ է, որովհետև պետությունը ապրող է, որովհետև պետության մեջ ապրում են մարդիկ, այսինքն մարդկանց աշխատանքի կատարածի եւ չկատարածի արտահայտության հետ գործ ունենք եւ սա շատ լավ է։ Ընդհանրապես մեր պետության մեր ընկալումը մեզնից սկսած, ինձնից սկսած, հասկանում եք, մենք ընդհանրապես այդպիսի ազգային բնավորություն ունենք, ես ես վերջերս կառավարության նիստում խոսեցի կոթողացման այդ ֆենոմենի մասին, որ մենք սիրում ենք ամեն ինչ կոթողացնել, այսինքն կոթողացնել նշանակում է, որ մի ոպե բոլորդ լհերու էստեղից, ոչ մեկ չմոտիկանա, հերվից նայեք, ոչ մեկ չկպնի, ոչ մեկ չմտնի, ոչ մեկ դուրս չկա, նայեք հերվից։ Եվ մենք ունենք բնավորություն նաև ամեն ինչ սրբացնել, որը հլը կոթողացումից մի հատ էլ էս կողմը։ Եվ երբ որ մենք պետությունը, մենք պետությունն էլ ենք կոթողացնում և սրբացնում, թվում է, թե ինչ, իսկ ինչ վատ բան կա, ինչին եք դեմ։ Պրոբլեմն էն է, որ մենք, երբ որ կոթողացնում և սրբացնում ենք, մենք մեզ զրկում ենք այն ավելի լավը դարձնելու հնարավորությունից։ Եվ մենք մեզ զրկում ենք այն ընկալումից, որ պետությունը ընդամենը գործիք է մարդկանց կյանքը ավելի լավը դարձնելու համար։ Կոթողացման և բանի սրբացման տրամաբանության մեջ պետությունը գործիքա, որը պետք է երկրպագել, ինքը անքննելի է։ Տեսեք, մենք սրբացրինք մեր բանակը և ինչի հասանք, այսքան քննարկում խոսում ենք, ասում ենք, չգիտեմ, պատերազմ, պարտություն է, և չենք արել ամենակարևոր արձանագրումը, այսինքն շատ բաների մասին խոսել ենք, բայց ցանկացած քննարկում ի վերջո պետք է գա եզրակացության, որը լինի կարճ, կոնկրետ և հասկանալի, ըմբռնելի։ Այն ինչ որ մենք տեսել ենք 20 թվին դրանից հետո, դա մի բանի մեր բանակի սրբացման պատճառը, մեր բանակի կոթողացման պատճառը, որ չասեք, հանկարծ վատ բան չասեք, հանկարծ չքննադատեք, գինեք բանակը այդ ուրիշ օրգանիզմ, իրան չի կարելի վատ բան ասել, բայց բոլորս միևնույն ժամանակ իմացել ենք, թե այդ կոթողի պատերից ներս ինչ ա տեղի ունեն, բոլորս ենք իմացել, սուտ են ասում, սուտ կասեն բոլոր են մարդին, որ չէ, մենք չգիտենք որ տենցը, չգիտենք, որովհետև բանակում այս ընթացքում 100 հազարավոր ընտանիքների անդամներ մտել են և դուրս են եկել իրանց հետ բերելով ինֆորմացիան, թե ինչ է կատարվում ներսում։ Եվ մենք բոլորս, ինձնից սկսած,
մյուսներով վերջացրել, մենք տրվել ենք այդ բանին, որ հոբ սրբություն է, չկպնեք հանկարծ այդ սրբությանը։ Եվ մենք գնացել ենք այդ ճանապարով։ Կամ տեղ-տեղ-ընդեղ, որտեղ որ այլ վերաբերմունք լինելու փորձաղ է, այնպես բոլորով հարցակվել ենք, լրացրել ենք, ոչնչացրել ենք, պատառոտել ենք, գցել ենք օմա, ոչ մեկը մոտ չկա։ Եվ հիմա էլի տենց ինստիտուտներ կան։ Բայց մեր ընկալումն էնա, որ չպետք է, հա, իմիջիալը սփյուրքն էլ կարող է պարզվի այդպեսի մի հանկարծ բան չասեք։ Պետությունը, Հայաստանի Հանրապետությունն էլ։ Հասկանու՞մ եք, բանը, սրբությունը կարևոր բան է, բայց ինքը ամենօրյա առարկայական աշխատանքին չի վերաբերվում։ Դա վերաբերվում է այն հոգևոր նստվածքին և հենքին, բազային, որը մեր մեջ կա, որովհետև մենք շենքը կարող ենք վերակառուցել տարբեր ձևերով, չէ, բայց հիմնականում հիմքերին սովորաբար չենք կպնում, կամ կպնում ենք այն դեպքում, երբ որ մասամբ ենք կպնում։ Հիմա այս շենքը քանի անգամ է վերափոխվել իր պատմության ընթացքում, բայց հիմքերին չենք կպել, եթե ամրացնելու անհրաժեշտություն չկա, եթե այդտեղ բան չի, որև այդտեղ թույլ չի և նստվածք չի տալիս, չի շեղում։ Եվ այստեղ իմ կարծիքով շատ կարևոր բաժանում է պետք անել հիմքերի և վերնաշենքի, ֆասադի, տանիքի, ներսի հարդարման այդ միջև, և մենք այսօր հետ ենք փորձում անել։ Ընդ որում ես շատ կարևոր եմ համարձանագրել, որ այս բոլոր պրոցեսները սնվում են կյանքի ապրելու անհրաժեշտությունից և տրամաբանությունից, զարգացման տրամաբանությունից են։ Եվ էլի շատ վատ է, որ աղետների միջով անցնելով, բայց մյուս կողմից էլ երևի այս փոփոխությունը, որ մեր հանրության մեջ տեղի է ունենում, մեր մեջ տեղի է ունենում, էդ էլ օբյեկտիվորեն պետք է առերեսվենք, ասենք, հա, երևի առանց դրա օբյեկտիվորեն հնարավոր էլ չէր, որովհետև ով ում ինչ էր համոզելու և որն էր ընդհանրապես դա համոզելու անհրաժեշտությունը։ Եվ այս առումով, էլի վերադառնալով, ուզում եմ կարևորեմ Իգոր ծրագիրը, որովհետև սա ստեղծում է շատ օրգանական կապ Հայաստանի Հանրապետության, այսինքն պետության և սփյուռքի միջև։ Ընդ որում կարող է թվա, թե մասնակիցների թիվը հլը եկեք ընդհանուր մեր թվերը նայենք, և այդ թվերի մեջ նկատի ունեմ հայերի թվերը, չնայած այդ էլ մի հատ ուրիշ պրոբլեմատիկա է, չէ՞։ Մենք տենց թվաբանությանը միշտ չի, որ մեծ բան ենք, նշանակություն ենք տալիս, նրանք ես վերջես իմ մոտ հարցակես, ես որ անդհատ գրում ենք 10 միլիոն հայ, միտեղ կա այդ հայերի ցուցակը, թե չկա, համոզված են, որ չկա։ Ստեղել էլի սրբացման բանն է, հասկանում եք, ֆենոմենն է, որ այդ թիվը սուրբ է, հանկարծ չկպնեն, ինքը ոչ ավելանում է, ոչ պակասում է, չես կարա փոխես, ինքը 10 միլիոն է, մեկը ասի 10 միլիոն չի, 10,561,000 է, բոլորը կհարցակվեն, կասեն, այդ տգետ, այդ դիլետանտ, դու որտեղից գիտես, ով է հաշվել, և այլն, մեկը ասի, չէ, 9,200,000, կասեն, այդ ստահակ, դու նսեմացնում ես հայերի համաշխարհային ազդեցությունը, դու գրչի մի հարվածով 800,000 հայ ջնջեցիր։ Սա մեր իրականությունն է, սա մեր մասին է, բայց մենք պետք է խոսանք դրա մասին, եթե չենք խոսում, ո՞րն է դրա օգուտը։ Հա, բայց վերադառնալով էլի, թվում է, թե ինչ 10 միլիոնի մեջ ընդամենը մի քանի 100 մարդ է Իգոր ծրագրին մասնակցում, այդ ինչ գործոն է, ոչ դա գործոն է, դա շատ կարևոր գործոն, դա նախ քաղաքական ուղերձա, երկրորդը դա իրոք օրգանական կապա, այդ օրգանական կապերը շատ հազար ներողություն է համատության համար, բայց օրգանական կապերը գենետիկ մակարդակով են ձևավորում, իսկ գեները շատ բան են, անտեսանելի են, ինչպես մի հոգին կարող անտեսանելի լինել միլիոնավոր մարդկանց մեջ։ Եվ ես շատ կարևորում եմ, և շատ կարևորում եմ նաև այս խոսակցությունը, որովհետև հիմա այն ինչ որ այսօր ասացի, համարում եմ, որ շատ կարևոր բան է, բայց ուրիշ միջավայրում չէի ասի։ Այսինքն պետք է կարող ենք մենք այսօր հանդիպել մեր հանրության տարբեր շերտերի հետ,
ամեն լսարան ենթադրում է իր ասելիքը, իր ուղերձը, եւ ինչ որ հիմա ես ասացի, հնարավոր էր ասել միայն ձեզ հետ հանդիպման ժամանակ, եւ շնորհակալ եմ ձեր ուշադրության համար, եւ հաճույքով պատրաստ եմ պատասխանել հարցերի։ Մեծարգով պարոն վարչապետ, շնորհակալություն այս հանդիպման համար եւ շնորհակալություն Իգորցի կարևորությունը ընդգծող ձեր բարի խոսքերի համար։ Իգորցին մասնակցում են մարդիկ, որոնք Սփյուռքում բնակվելով որոշում են իրենց պատասխանատվության լուման ստանձնել մեր ընդհանուր ապագայի համար, մեր ընդհանուր գործի համար, եւ այսպիսով այդ մեկ տարին նրանք պատրաստակամորեն ծառայում են Հայաստանի Հանրապետությանը, որը շատ կարևոր եմ համարում։ Մենք, այսինքն Իգորց ծրագիրը ստեղծելով, դուռ բացեցինք այն մարդկանց համար, որոնք ոչ թե ուզում էին տենց հեռվից շատ սիրել միայն, կամ հեռվից սիրել եւ քննադատել, կամ հեռվից սիրել կամ չքննադատել այլ փայփայել Հայաստանը, այլ գալ գործնականորեն առերեսվելով մեր կյանքի իրականության բոլոր քաղցր եւ դառը կետերի հետ աշխատել հանուն մեր ընդհանուր գործի։ Եվ դրա համար պետք է մեր կառավարությանը եւ անձամբ ձեզ շնորհակալություն հայտնեմ շարունակական աջակցության համար ծրագրին։ Ասեմ շատ հակիրճ, որ մեր Իգորցի 23-24 տարվա մասնակիցները, որոնց մի մասը այսօր ներկա է, 43-ն են, որովհետեւ 7-ը որոշելով մշտականորեն բնակվել Հայաստանում, արդեն անցել են մշտական աշխատանքի, այսինքն ինչ է տեղում, երբ որ մենք… Այսինքն էլ սփյուռքահայ չեն։ Պաստոր են, ոչ, այլևս, այո, արդեն բան են, հայրենադարձ են։ Մենք ծրագիրը սկսում ենք 50 հոգով, բայց փորձը ցույց է տվել բարեբախտաբար, եւ այս արդյունքով մենք ինչ-որ չափով նաեւ հպարտանում ենք, որ մինչև ծրագրի ավարտը, օգոստոսի 31-ը, մասնակիցների մոտ 20-25%-ը արդեն ծրագրից դուրս են գալիս, որովհետեւ անցնում են հիմնական աշխատանքի, դա լինի պետական համակարգում, լինի մասնավորում եւ լինի հասարակական կազմակերպություններում։ Վերջին, ինչպես դուք ակնարկեցիք, վերջին 3 տարիների ընթացքում, 3 տարին, որոնք մենք ավարտել ենք, արդեն 70%-ը մնացել են Հայաստանում, եւ ունենք բոլոր հիմքերը հավատալու, որ այս տարվա մասնակիցների տվյալներն էլ համարյա նույնն են լինելու։ Սեպտեմբերի 1-ին կսկսվի արդեն 24-25 տարվա Իգոր ծրագիրը, եւ այսպես շարունակաբար։ Մեծարգո պարոն վարչապետ, հաշվի առնելով աշխարհում տիրող նոր մարտահրավերները, այսպես կոչված հիբրիդային պատերազմները, մասնավորապես կիբերանվտանգության եւ տեղեկատվական ոլորտում, կարևորում են պետական համակարգի հանդես գալը համապարփակ եւ միասնական կերպով տվյալ առաջադրանքների լուծման ուղղությամբ։ Ներկա պահին մենք ունենք ծառայություններ, մի քանի բաժիններ, վարչություններ տարբեր գերատեսչություններում, որոնք առնչվում են նման հարցերում, սակայն նրանք չեն գործում որևէ համակարգված օպերատիվ ողակում եւ չեն ձևավորում իրենց գործունեությունը հստակեցված ռազմավարության հիման վրա, որը իր հերթին տանում է ռեսուրսների անհիմն օգտագործմանը եւ նույն գործի կրկնողությանը։ Ելնելով այս ոլորտում Հայաստանից ավելի մեծ փորձ ունեցող երկրներից և ֆրանսիական զինված ուժերում իմիսկ ունեցած փորձից, առաջարկում եմ ստեղծել համակարգող խորհուրդ կամ կոմիտե։ Այս կառույցը պետք է ունենա երկու հիմնական առաքելություններ։ Առաջինը՝ ազգային ռազմավարության իրականացման համար մարտավարական չափանիշների սահմանում, և երկրորդը՝ շահագրգիռ բոլոր պետական կառույցների կողմից ձեռնարկվելիք գործողությունների համակարգում։ Միայն ինֆորմացիայի այս համախմբումը և ինտելեկտուալ ռեսուրսների այս փոխանակումը թույլ կտա հասնել հստակ գործողությունների իդեմս տարբեր սպառնալիքների, որոնց թիրախը հաճախ լինում է առաջին հերթին հենց Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը։ Շնորհակալ եմ։ Դուք գիտեք, որ մենք ունենք թվայնացման ռազմավարություն և թվայնացման ռազմավարության իրականացման ճանապարհային քարտեզ։ Այդ ռազմավարության մեջ նախատեսված է կիբերանվտանգության հարցերով պետական լիազոր մարմնի ստեղծում, որը ըստ էության ձեր ասած ուղակն է, որը կհամակարգի պետական ամբողջ համակարգի և ընդհանրապես ոչ միայն պետական, այլև կիբերանվտանգության ոլորտում լիազոր մարմին։ Իհարկե, այս մարմնի ձևավորումը չի նշանակում, որ կիբերանվտանգության հարցերով միայն ինքն է զբաղվելու, այլ ամեն ուղակում համապատասխան պետք է նաև կիբերանվտանգության հարցերով զբաղվող մարմին լինի, և դա նկատի ունեմ, որ դա մեր ռազմավարության մեջ պլանավորված ուղակ է, և նաև ինքնաստեյության պետական համակարգը
համակարգի քաղաքականությունները իրականացնելու է եւ համակարգելու է մյուսների աշխատանքը։ Բարեկեցալ պարոն վարչապետ, իբր խորհրդու Tourism Committee-ի Էկոնոմի նախարարության մարմինի դակ երկունույթ կուզեմ որ հայտնել այստեղ իբր սոցաշրջություն եւ հյուրընկալություն։ Իմ առաջարկս է туризма կառավարվի նախարարության միջոցով, որովհետև գիտենք, որ ворչապ մուտքը GDP-ի կորձի նոր կորձերու եւ туриզմի տիվերը որ բարձրացան անցալարի եւ արչիդարի եւ infrastructure եւ service deliverable շատ ավելի լավ են քան մի քանի դարիներ առաջ, եւ որ բեսի կառավարել туриզմը գնահնդրեմ որ dedicated ministry ella tourism ministry ella եւ շատ բաներ կարեւոր է որ քաղաքի մեջ develop ella եւ ավելի serious ella երկրորդ բաժինը որ գուզե hospital առանց tourism-ի hospitality-ին կարելի չէ առանց hospitality tourism-ը կարեւոր չէ նա առաջարկս է որ incorporation of tourism and hospitality as a subject իբրնույթ երկրորդական տասարաներում է 10-րդ տասարաներին ավելի վեր որ սկսին դպրոցները երկրորդական բաժնի մեջ tourism and hospitality նույնը տրվի իբր բա շապատը մեկ անգամ կամ երկու անգամ շնորհակալ եմ նախարարություն դառնալու հետ կապված իհարկե այդպեսի հարց չկա, որ չի կարելի քննարկել, բայց մեր ընկալումը ինչա, որ туриզմը ստեյության տնտեսության ճյուղ է, եւ դա պատճառը նաեւ որ մենք իրեն տեղավորել ենք էկոնոմիկայի նախարարությունում որպես առանձին կոմիտե, այնուամենայնիվ ընդ որում ամենատարբեր կարծիքներ կան, նաեւ որ туриզմի կոմիտեն իրականում կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության կազմում պետք է լինի, եւ ձեր երկրորդ ասածը հիմնավոր կարա լինի դրա հիմնավորումը, որ կրթության ոլորտում է մենք туриզմը եւ տեսարժան վայրեր եւ այլն եւ այդպես շարունակ, եւ նաեւ туриզմի ոլորտում ակնհայտորեն կրթությունն էլ է շատ էական, եւ հանրակրթությունը եւ մասնագիտական կրթության առումով եւ բարձրագույն կրթության առումով եւ մասնագիտական վերապատրաստման առումով մյուս կողմից պարզվում է որ ենթակառուցվածքները շատ կարևոր են туриզմի համար, որովհետեւ առանց ենթակառուցվածքի туриզմ չկա, առանց օթանավի չկա туриզմ, առանց գնացքի չկա туриզմ, առանց ավտոմեքենայի չկա туриզմ, առանց ճանապարհի չկա туриզմ։ Հաջորդը դուք նշեցիք, որ քաղաքները պետքա համայնքներ ինչ որ մի բան անեն։ Ես նկատի ունեմ туриզմը տենց մի տեղ չկա, որ դնենք եւ ասենք, ահա ճիշտ տեղն է, որտեղ էլ դնենք ինչ որ մի բան դուրս ա մնալու, եւ դրա համար նաեւ նախարարություն լինելու հետ կապված ինչ խնդիրներ կան, ասենք որ կոմիտեի այդտեղ այդ թվում Սփյուռքի ներուժը օգտագործելու լավ հնարավորություն ենք ունենում, որովհետեւ օրինակ Սփյուռքի կոմիտեի ղեկավար կարող է լինել երկխաղացի, բայց նախարար չի կարող լինել երկխաղացի, սա էլ է մի փաստարկ, որ մենք նաև ուզում ենք, որ տենց նախարարությունները թիվը շատ մեծ չլինի, եւ էլ եմ ասում, ես չեմ ասում որ վայ ոչ չէ ոչ մի դեպքում եւ այլն, բայց առնվազն պետքա շատ ծանրակշիռ եւ համոզիչ լինեն, որովհետեւ շատ կոմիտեներ կան, ասենք ավիացիայի կոմիտեն, այդ գաղափարը կա դարձնել իրան լրիվ առանձին, եւ այդտեղ էլի որոշակի փաստարկներ կան, ինչի կոմիտե եւ ոչ նախարարություն, ասենք սկսած քաղաքաշինության կոմիտեից, որը նախարարություն չի, կարող լինի քաղաքաշինության նախարարություն, պետական եկամուտների կոմիտե, էլ ինչ կոմիտե ունենք, բազմաթիվ կոմիտեներ ունենք։ Նկատում եմ, սա իրական մի քիչ քաղաքական մոտեցման հարց է, ես չեմ կարող ասել վեր ճիշտ մոտեցումը էսա, այն մյուսները սխալ են, այստեղ մի քիչ քաղաքական ընկալման եւ մոտեցման հարց կա։ Կրթության ոլորտում հենց ասածով կարծում եմ, որ մենք շատ կարևոր իրադարձություն ունենք արջևում, որը իմիջալուց նաև Սփյուռքի մեր հայրենակիցների աջակցությամբ առաջիկայում սպասում ենք Լոզանի դպրոցը բացվի Գյումրին, որը կարծում եմ շատ մեծ իրադարձություն է հենց ձեր ասացի համատեքստում, եւ նաև մենք մեր կրթական համակարգում արդեն կան туриզմի հետ առնչվող ֆակուլտետներ, բայց ես անկեղծ ասեմ, ես չեմ կարծում, որ մենք ունենք պատշաճ մասնագիտական որակավորված մասնագետներ, որտեղ պրոֆեսիոնալներ ստեղծեն։ Լոզանի դպրոցի հիմնումը
դա շատ մեծ խթան կլինի եւ կարծում եմ որ դուք ասիք ቱրիզմ եւ հյուրընկալություն այստեղ մենք լավ լուր ունենք որ հյուրընկալությունում մենք տենց մի քիչ գենետիկ պրոֆեսիոնալիզմ ունենք Եվ դա իրականում գիտեք ինչ հետաքրքիր բան կա երբ որ ቱրիստներին մենք հարցնում ենք չէ ես էլ շատ կարևոր բան է համեն դեպս ես մի քանի հետազոտություն որ կարդացել եմ ուզում եմ այդ շատ ամենաշատ այդ է տպավորվել երբ որ ቱրիստը Հայաստանա գալիս պատտվում գնա ասում ենք օրինակ ի՞նչն է ձեր մոտ տպավորվել մենք այտենց ասում ենք որ իրանք ասենք ուզում ենք որ ասեն գեղարդն է շատ տպավորվել գառնին է շատ տպավորվել ասենք ենթադրենք հրապարակն է շատ տպավորվել մայրաթորն է շատ տպավորվել մարզահամերգային համալիրն է շատ տպավորվել կասկադն է շատ տպավորվել եւ այլն այտենց ուզում ենք չէ որովհետեւ չգինեմ ինչի այդ ենք ուզում հատկապես բայց 90% ասում են մարդիկ են տպավորվել Մարդիկ են տպավորվել, որը իրականում հնարավոր ամենալավ պատասխանն է, որը մենք կարող ենք ստանալ։ Եվ սա մեծ պոտենցիալ է մեզ համար, իհարկե ես համաձայն եմ ձեզ հետ, որ մեր այդ հյուրասիրությունը պետք է հղկել, որովհետև այդ ռեժիմն էլ կա։ Չէ, չէ, արի ես խորոված մյատ կեր, մյատ էլ կեր, ես մի կտորներ կեր, ես էլ որ չխմես կնեղանամ եւ այլն, որը ինչ որ մի չափի մեջ շատ լավ է, բայց արդեն մենք երբեմն բան ենք անում։ Տենց չափերն անցնում ենք, այն իմաստով, որ մեր ընթրիքը, նախաճաշը, ճաշը, բանը, դեսերտը եւ շատ սենց երբեմն խառնվում է, բայց իսկապես դա շատ մեծ ռեսուրս է եւ այդ բնատուր մեր բանը, մեր հատկությունը, բնատուր չէ, մեր ազգային հատկությունը, երբ որ մի քիչ հղկենք, դա կդառնա շատ խոշոր տնտեսական գործոն։ Մանավանդ գիտեք հիմա ես ամենաշատը դրան ու մենք իրական մեծ զարգացումներ ունենք։ Ես օրինակ մեր հանրապետության շատ տեղերում շատ համայնքներ կային խոշոր քաղաքներ, որտեղ մի հատ նորմալ ռեստորան չկար, բայց հիմա նաև տեսնում ենք, որ շատ ճաշակով սրճարաններ են բացվում, ռեստորաններ են բացվում, բայց իհարկե կրթությունը պետք է, շատ է պետք, այո, բոլոր մակարդակներում, որովհետև մարզային տնտեսական զարգացման առումով ես ቱրիզմին շատ մեծ նշանակություն եմ տալիս, եւ կրթությունը շատ չի լինում եւ պետք է դիտարկել այդ հարցը։ Ներքին ቱրիզմի առումով էլ մենք հայրենագիտության մեր իրականության մեջ մեծ խնդիրա։ Որովհետև մեր երկրում, մեր երկրի ցավոք ոչ շատ մեծականաց բնակության մեծ մասը իր բնակավայրից եւ Երևանից դուրս շատ քիչ տեղերում ա եղել։ Այն էլ լինում ա, երբ որ բանի զավակի ծառայության բերումով, երբ որ գնում են, ասինքն այդ ներսի կապերը շատ քիչ են, բայց հիմա դա լավ լուրն է նա, որ էականորեն զարգանում ա։ Հիմա մենք տեսնում ենք, որ մարդիկ տարբեր բնակավայրեր գնում են, հյուրանոցներում մնում են, շրջում են, բայց համաձայն եմ ձեր ասած հետ, որ ես ընդհանրապես սովորելու միշտ կողմ եմ, ինչքան շատ այնքան լավ, բայց իհարկե ավելի ինստիտուցիոնալ մոտեցում պետք է ցուցաբերենք։ Համեցեք։ Մեծ արգո պարոն վարչապետ, հարցս վերաբերում է իրականում Հայաստանի կենսունակ ռազմավարական նարատիվին։ Հետաքրքիր է ձեր տեսակետը, մենք արդյոք ունենք հստակ պատկերացում ձևակերպում այդ նարատիվի մասին, որի հենքի վրա կառուցվում է նաև տեղեկատվական քաղաքականությունը, հաղորդակցում արտաքին աշխարհի հետ, ինչպես նաև Սփյուռքի հետ, այ ըստ ձեզ, որն է այսօրվա Հայաստանի, ժամանակակից Հայաստանի կենսունակ ռազմավարական նարատիվը։ Շնորհակալ եմ։ Գիտեք, ես երբ որ ասում եմ, որ Հայաստանում շատ խորը փոփոխություններ են տեղի ունենում, ես նաև դա ձևակերպում եմ հետևյալ կերպ, որ հիմա Հայաստանում նոր գաղափարախոսություն է ներդրվում։ Եվ այդ գաղափարախոսությունը եկեք բաժանենք երկու մասի։ Առաջինը հենց բուն գաղափարախոսության ձևավորման փուլը, եւ երկրորդը կոմունիկացիայի փուլը, ինչպես ենք մենք մարդկանց հաղորդակցում։ Եվ հիմա ես պետք է անկեղծ ասեմ, այդ գաղափարախոսությունը շատ դեպքերում սպոնտան է ինքը ձևավորվում, եւ սրա մեջ կարող է եւ վատ կողմ լինի, եւ լավ կողմ լինի։ Վատ կողմը այն է, որ այնուամենայնիվ ինստիտուցիոնալ ձևավորումը երևի
գոնե տեսականորեն ավելի լավ է հնչում, բայց սպոնտանի կամ սպոնտանը չգիտեմ ինչքանով է ճիշտ բառ օգտագործել, այս երկրորդ տարբերակի առավելությունն էնա, որ ինքը ձևավորվում է իրական կյանքի, իրական մարդկանց հետ հաղորդակցության մեջ։ 4 սյուն կարող եմ ասել, որոնց վրա այդ ռազմավարությունը ձևավորվում է, որոնցից մեկի մասին կամ երկուսի մասին արդեն խոսեցի։ Դրանցից մեկը առաջինը, ամենակարևորը հետևյալն է, որ Հայաստանի արտաքին եւ ներքին քաղաքականությունների բազան պետք է լինի լեգիտիմությունը։ Այսինքն ներքին եւ արտաքին լեգիտիմությունը, սրանից բխում է իրական Հայաստանի ռազմավարությունը եւ խաղաղության օրակարգը, որը ինքը իրականում ավելի շուտ է հայտարարվել, բայց պատճառահետևանքային կապերի առումով երևի ինքը առաջին երկուսի արդյունք եւ հետևանք պետք է լինի, եւ ըստ էության ձևավորմանը զուգահեռ տեղի է ունենում նաեւ հաղորդակցությունը։ Հաղորդակցությունն էլ է մի քիչ սպոնտան, բայց հիմա մենք օրինակ առաջիկայում պատրաստվում ենք քննարկել ռազմավարական հաղորդակցության մեր ինստիտուտները եւ ռազմավարական հաղորդակցության ինչ գործիքներ ունենք եւ ինչպես պետք է կիրառենք այդ գործիքները։ Բայց նաև ինչ որ առումով ինստիտուցիոնալ է, ես ճիշտ է այդպես մի քիչ քննադատաբար եմ վերաբերվում, ես դրա մասին նաև շատ մտածում եմ, որովհետև այս գաղափարախոսությունը, որ ձևավորվում է, ինքը իրականում ձևավորվում է երկխոսության մեջ։ Երկխոսության մեջ մարդկանց հետ, երկխոսության մեջ կամ բանավեճի մեջ ընդդիմության հետ, բանավեճի մեջ ինքներս մեզ հետ, բանավեճի մեջ արտաքին աշխարհի մեջ, եւ ինքը այդ առումով շատ մեծ առավելություն ունի, որ ինքը կենթանի արդեն իսկ ձևավորված օրգանիզմա, որը զարգանում է, բայց իհարկե իրան պետք է դարձնել ինստիտուցիոնալ։ Օրինակ ես մտածում եմ, որ ես որ հաշվում եմ, թե ես ինչ ծավալի հանրային հաղորդակցություն եմ ունենում, հատկապես վերջին ամիսներին, ես տեսնում եմ, որ դա օրգանիկ process է, որը նաև արձագանք է ստանում մարդկանց մոտ։ Ես երեկոյան եմ երկու օր Սյունիքում եմ անցկացրել, եւ պետք է անկեղծ ասեմ, այդ այցի տպավորությունից չեմ կարող դուրս գամ, եւ անընդհատ այդ այցի տպավորության մեջ եմ, եւ դա կապ ունի նաեւ ձեր հարցի հետ։ Ես այսպիսի տպավորություն ունեցել եմ մեկ էլ, ուզում եմ ասեմ, երբ մոտավորապես 2012 կամ 13 կամ 14 թվականներին, ես երբ որ ազգային ժողովի պատգամավոր էի, եւ սկսեցի իմ ելույթներ ազգային ժողովի սոցիալական ցանցերում, YouTube-ում տեղադրել եւ Facebook-ով տարածել, եւ ինձ համար մեծ տպավորություն էր, ես առավոտ ելույթ ունեցա, այդ ելույթը տեղավորվեց, եւ ես այդ ելույթից անմիջապես հետո գնացի Տավուշի մարզում իմ հայրական գյուղ Ենոքավա, եւ ինձ զարմացրեց, որ այդ ընթացքում, միչև ես ելույթ ունեցա, գնացի հասանդեղ, դա տևեց 3 ժամ, այդ ելույթի ուղերձները, ոչ միայն մարդիկ տեղյակ էին այդ ելույթից, այլև այդ ելույթի ուղերձները ընկալված էին իրանց քաղաքական բովանդակության մեջ։ Սա ինձ ուղղակի ապշեցրեց, ես այդ դրանք ժամանակները, երբ որ ընդդիմադիր գործի համար հեռուստատեսային եթերում հայտնվել է, այդ անհնար մի բան էր։ Իսկ այն ժամանակ հեռուստատեսությունը հիմնական հաղորդակցության միջոցներ է, սոցիալական ցանցերը դեռ նոր է։ Եվ նույնն էլ Սյունիքի այցներ, որտեղ նախորդել էր դրան ազգային ժողովի հարց ու պատասխանը եւ բյուջեի կատարողականի քննարկումը, եւ ինձ զարմացրեց, որ ընդ որում ես սիրում եմ չնախատեսված տեղերում, չնախատեսված տեղեր մտնել, չնախատեսված կանգ առնել ունենալ, եւ ինձ զարմացրեց այդ հաղորդակցության արագությունը եւ խորությունը, որ ես չգիտեմ տեսության մեջ արդյոք ռազմավարական հաղորդակցություն համարվում է թե չէ, բայց ես զարմացա, որ ես տեսա այդ մեր որդեգրած ռազմավարությունը եւ դրա վերաբերյալ ուղերձները ոչ միայն լսված, այլև ընկալված եւ որոշակի ձևավորված վերաբերմունքով։ Այդ շատ կարեւոր բան է եւ շատ զարմանալի եւ շատ հաճելի բան է։ Բայց ես վերադառնալիս եկան եզրակացության, որ դրա համար կա միայն մի պատճառ։ Դա էլի լեգիտիմությունն է, որովհետեւ քանի որ դու իր ընտրած իշխանությունն ես, այդտեղ նույնիսկ տեխնիկական միջոց էական չի։ Դու օրգանակով կապով կապված ես, եւ
եւ ժողովուրդը նույնիսկ առանց հեռուստատեսության եւ YouTube-ի դու զգում ես այն ինչ որ ժողովուրդն է զգում, ժողովուրդը զգում այն ինչ որ դու ես զգում։ Այդ հետո դա է ամենակ բացատրությունը, որ այդքան արագ, այդքան բարդ տեքստերը կարան ընկալվեն, որովհետեւ դա անծանոթ բան չի, պարզապես ձևակերպվում է այն ինչ որ կա, չէ՞, տենց իրավիճակ, երբ որ դու գիտես, բայց դու դեռ չես ձևակերպել կամ չես էլ կարում ձևակերպես, կամ չես էլ ուզում ձևակերպես, որ ինչի ձևակերպես, բայց երբ որ ձևակերպում ես, դու տեսնում ես, որ դա այն միտքն է, որ քո մեջ արդեն կար, դա ոչ թե մի բան է, որ հիմա պետք է ներմուծվի քո մեջ, այլ մի բան է, որ քո մեջ կար, ուղղակի դու տեսար, քո մոտ արձագանք տեղի ունեցավ, եւ այս առումով կարծում եմ, որ ռազմավարությունը եւ ռազմավարական հաղորդակցությունը մեր մոտ էլի մի քիչ ստանդարտից դուրս է, բայց այդտեղ ես կարծում եմ, որ զուտ պետական առումով, հա, իրան պետքա ինստիտուցիոնալ դարձնել հետագայի համար, եւ մենք այդ ուղությամբ աշխատում ենք։ Մեծարգով վարչապետ, ես շատ շնորհակալ եմ Իգորին, որովհետեւ իմ քեզ մի քիչ ավելի տարբեր է, ինձ երկրորդ հնարավորությունն է հայրենիք դառնալու, առաջի անգամ ես մի ամիտ այցելեցի Կալավան գյուղը, որտեղ այն ժամանակ Ռոբերտին ճանաչեցի, սպային պարոն Ղուկասյանը, եւ ինքը ինձ ոգեշնչեց։ Սպային էլ է Ռոբերտը, այն ժամանակ էլ էր պարոն Ղուկասյանը, այնպես որ դեն չի։ Հա։ Ոգեշնչեց եւ որոշեցի տեղափոխվեմ Սյունիք, Տանձավեր գյուղ, որտեղ բրդուն գնեցի եւ սկսեցի սոցիալական ձեռներության տարբեր ծրագրեր մշակել եւ դասավանդել։ Ոչ միայն Տանձավերում, Ծավում, Նռնաձորում, ուղղակի որպես սոցիալական ձեռներես տարիներ հետո այդ մենակությունը ինձ հաղթահարեց եւ ես վերադարձա Իսպանիա, ուղղակի երբ որ վերադարձա, այլ նույնը չէր, էլ չէի կարողանում այնտեղ համակերպել, եւ Իգորցը ինձ օգնեց, նո կարելի ասած հետ բերեց։ Ինչի՞ եմ ես ամեն ինչը ասում, որովհետեւ սոցիալական ձեռներեսները այսօր կարգավիճակ հատուկ չունեն, այսինքն սահմանում չունեն, թե ինչ է, ով է սոցիալական ձեռներեսը, ու որն է իր առաքելությունը։ Մենք ընկնում ենք կամ ՀԿ-ների մեջ, հասարակական կազմակերպությունների մեջ, կամ ԱԶ-ների մեջ։ Ուղղակի խնդիրը նա է, որ սոցիալական ձեռներեսը փորձում է սոցիալական հարց լուծել բիզնեսի մոդելով, այլ ոչ թե դրամաշնորերին անդադ կախված լինի կամ լինի։ Հարցը նա է, որ ՀԿ-ի համար մենք բիզնես ենք, իսկ բիզնեսի համար մենք ՀԿ ենք։ Իմ առաջարկը դա է, փորձել արդեն կանոնավորել եւ այս հարցը լուծել եւ ՍԴ-ին հատուկ օրենքի սահմանում կարգավիճակ տալու համար։ Անկեղծ ասած, էլի նոր թեմա է, ինձ առաջ անգամ եմ տենց բան լսում եւ որը առնվազն առաջին հայացքից հետաքրքրեց, էլի մտածելու բան է, այդտեղ ըստեղ գիտեք ինչն է, մենք ինչ պրոբլեմների հետ ենք բախվում գործնականում։ Երբ որ մենք մի կարգավիճակներ ենք սահմանում արտոնյալ, հետո ուզում ենք, որ օգնենք, աջակցենք մարդկանց եւ այլն, հետո որ ժամանակ հետո գնում ենք, որ հետազոտենք, տեսնենք մեր որոշումը ինչ արդյունքի բերեց, հետո պարզվում է, որ Հայաստանի կեսը դարձել է սոցիալական ձեռներից, որ այդ իհարկե մի քիչ չափազանցում եմ, բայց բանը տրենդը նկարագրելու համար, ու հետ ենք նայում, ասում ենք, մերա վիպրես ինչ արինք, որովհետև ասենք մեկ էլ տեսնում ենք, որ խոշոր բանը, ձեռնարկատերը, իրա ձեռնարկությունը մի 30 մասի է բաժանել, տենց փոճուր սոցիալական ձեռներեցնելով իր բիզնեսը կազմակերպումա, բայց օրինակ այն հենց բուն սոցիալական, այն ինչ որ դուք նկարագրում եք, այն ինչ որ կանանվանում եղելա կամ դուք փորձում եք անեք կամ այլ տեղերում էլ գուցե կա, դա շատ կարևոր բան է իրականում։ Ես շատ կարևոր եմ համարում հենց իր կրթական, քաղաքակրթական կոմպոնենտը, որ մարդուն հնարավորություն է տալիս համոզվելու, որ ինքը նույն տեղում, նույն միջավայրում, նույն պայմաններով կարող է ապրել այլ կերպ։ Այսինքն, այս մեր մոտ, իմիջալով ձեզ ասեմ, արտագաղթի հոգեբանությունը կապ ունի սրա հետ, որ մարդը իր կյանքը փոխելու միակ միջոցը համարում է իր ապրելու տեղը փոխելու միջոցը։ Մինչդեռ ճիշտ մոտեցումը ոչ թե իր ապրելու տեղը փոխելու մեջը Ա կետից Բ կետ տեղափոխվելով, այլ իր ապրելու տեղը փոխելու մեջ է Ա բովանդակությունից Բ բովանդակություն տեղափոխվելով։ Այսինքն առանց ֆիզիկապես տեղաշարժվելու բովանդակային առումով բոլորովին այլ տեղում ապրել,
բոլորովին, որովհետև այլ տեղում ապրել նշանակում է այլ ձևով ապրել։ Հետևաբար մեր խնդիրն է նա, այսօր մենք Հայաստանում բոլորով այդ խնդիրն ունենք, որ ոչ թե տեղափոխվենք լավ ապրելու համար, այլ ձևափոխվենք լավ ապրելու համար։ Այսինքն ոչ թե մեր տեղը փոխենք լավ ապրելու համար, այլ մեր գտնվելու վայրը վերափոխենք լավ ապրելու համար։ Սա շատ բարդ բան է։ Իմիջայլոց ասեմ, եւ մենք անդադ այս երևույթի եւ պրոբլեմի հետ բախվում ենք, որովհետեւ Հայաստանում որ զրուցեք մարդկանց հետ, անընդհատ մի սպայի թեման գալիս է սրան, կամ գալիս էր, կամ ենթադրում եմ այսօր կա։ Ասում եմ, ո՞նց է, որ գնում են բանում, Գերմանիայում ապրում են, լավ էլ օրինապահ են, երթևեկության կանոնները պահում են, եւ այլն, եւ համակեցության կանոնները պահում են, բայց որ Հայաստանում են, տենց չեն ապրում։ Սա ճիշտ է, բայց սա երկու կողմ ունի, առաջի կողմը անհատական կողմն է, երկրորդ կողմը ինստիտուցիոնալ կողմն է։ Որովհետև եթե օրինակ Հայաստանում չկա աղբի տեսակավորման ենթակառուցվածք, չես կարող այլ կերպ եղածի մեջ կարող ես աղբի կառավարման մի քիչ ավելի քաղաքակիրթ մոդելով ապրել, բայց մեկ դու չես կարող աղբը տեսակավորել, եթե չկա աղբի տեսակավորման համակարգ, անիմաստ գործողությունը։ Հա, բայց որ գնում է, ենթադրենք Գերմանիա, ինքը դա անում է եւ ստիպված է անել մեծ հաշվով, որտեղ ուրիշ կուլտուրա էլ կա, որ Հայաստանում որ մի բան անի, աստող կասի, այ ինչ գործն է, ինչ անում է, անի։ Բայց շատ երկրներ կան, որ մարդիկ դեն չեն մտածում, դեն մի բան սխալ անում, անմիջապես միջամտում է։ Բայց ստեղ ով անցնում պետության եւ չպետության սահմանը։ Մենք հիմա մեր բոլոր պրոբլեմները կամ պրոբլեմների մեծ մասը նրանից է, որ մենք պետության ու չպետության արանքում միտեղ սենց տեղապտույտի մեջ ենք, բայց իմ համոզմունքն էնա, որ մենք պետք է գնանք առաջ և պետք է այնքան հեռանանք այդ չպետությունից, մինչև այդ անդառնալիության կետը հաղթահարենք։ Մենք դեռ չենք հաղթահարել և դա պարտադիր պահանջ է, մենք պետք է անենք։